Ախալքալաքի խասպաղճը այգում թետրվարի 14-ին տեղի ունեցավ Սուրբ Վալենտինի օրվան նվիրված տոնական միջոցառում։ Այն կազմակերպվել էր մունիցիպալիտետի քաղաքապետարանի կողմից։ Միջոցառման կազմակերպման մեջ իր առանձնահատուկ ներդրումն ու աջակցությունն ուներ Սակրեպուլոյի պատգամավոր Հակոբ Չախմախչյանը։ Խասպաղճը այգին տոնին համահունչ ձևավորվել և գեղեցիկ սարքավել էր ապակայի տան և գավառագիտական թանգարանի աշխատակիցների համատեղ մասնակցությամբ։ Ախալքալաքի գեղարվեստի դպրոցից ևս ներկայացված էին սեր և գեղեցկություն խորհրդանշող մի քանի նկարներ։ Տոնական միջոցառումն սկսվեց մայրաքաղաք Թբիլիսիից ժամանած Մարիամ Պարային համույթի ելույթով։ Օրվա խորհրդանիշը Վալենտինկան է։ Կարմիր ստիկի տեսքով այս բացիկները հայտնի են որպես Սիրահարների օրվա խորհրդանշական նվերներ։ Այս տոնը նշողները միմյանց նվիրում են ծաղիկներ, փուչիկներ, կոնֆետներ և Վալենտինկա բացիկներ։ Մեզանից յուրաքանչյուրը կյանքում գետ մեկ անգամ հաստատ սիրահարվել է։ Օրինակ աղջիկները անընդհատ սպիտակ ձևով ասպետին հանդիպելու ակնկալիք ունեն։ Եթե աղջիկների մոր սիրահարվածությունը վար երևում է, ապա տղաները միշտ փորձում են գտնել իրենց կեսին նմանեցնել իրենց մայրիկներին կամ քույրիկներին։ Այսպիսով տղաներն իրենց սիրելիին ավելի հարազատ են համարում։ Կան մարդիկ, որոնք սիրահարվում են ամեն օր, կան մարդիկ, որոնք երբեք չեն սիրահարվում, իսկ որոշ մարդիկ էլ չգիտեն ինչ է դա։ Սիրահարվածությունը տարբեր մարդու մոտ տարբեր կերպ է արտահայտվում։ Նրանք, ովքեր սիրահարված են, երևի կփաստեն, որ դա յուրահատուկ և առանձնահատուկ գեղեցիկ զգացմունք է։ Մարիամ Պարային համույթը հանդես եկավ նաև այլ կատարումներով։ Thank you.
Խալխալակի մշակույթի Տանմուրջի եւ Վաչյան գյուղի Վաչյան բարային համույթները նույնպես հանդես եկան գեղեցիկ կատարումներով։ Ելույթ ունեցան նաև երգիչ երգչուհիներ։ Give me.
մոտիրսե, հովալ մոտիս մեր, Gachem karo, Lachem karo, lachem karo, lachem karo. Ну, ты знаешь, что я тебя одну люблю. Все для тебя, рассветы и туманы для тебя, моря и океаны для тебя, цветочные поляны для тебя. Лишь для тебя горят на небе звезды для тебя, безумный мир наш создан для тебя, живу я под солнцем для тебя. Лишь для тебя живу я под солнцем для тебя. Играя с волнами судьбы, плывем два белых корабля, надежды, счастья и любви. Плывем два белых корабля. Мы так хотим в океане мечты остров свой найти, остров свой найти. Все для тебя, рассветы и туманы для тебя, моря и океаны для тебя, цветочные поляны для тебя. Лишь для тебя горят на небе звезды для тебя, безумный мир наш создан для тебя, живу я под солнцем для тебя.